Անցյալ շաբաթ հայարաքելական եկեղեցին տոնախմբեց Էջմիածնում ամենայն հայոց հայրապետական աթոռի վերահաստատման 580 ամյակը։ Ճիշտ այդ օրերին մայրաթոռի հրատարակչատունը լույս ընծայեց Եղիշե ավագ Քահանա Սարգսյանի «Դրվագներ հայ եկեղեցու պատմության» ուսումնասիրությունը։ Գիրքը նվիրված է Սսից վաղար շաբաթ Սուրբ աթոռի տեղափոխմանը։ Եղիշեի աշխատանքը հայրենասիրության և եկեղեցասիրության շատ կարևոր դասագիրք է։ Եվ հենց դրան, որ դրանով է այն կարևոր, ուստի է բնական է, որ արդեն իսկ ստանում ենք դրական արձագանքներ, որոնցից մեկը Հորդանանահայ Հարութ Կարդանակյանի գրախոսությունը տպագրվել է Էջմիածին ամսագրում։ Տեր Եղիշեն մեր եկեղեցու երիցագույն քահանաներից էր, դժբախտաբար վախճանվեց մինչև գրքի լույս տեսնելը այս գարնանը կյանքի 92-րդ տարում։ Մայրաթորի լեգենդներից էր, 4 կաթողիկոս էր տեսել։ Գևորգ 6-րդին աշակերտել էր Ջեմարանում։ Ջեմարանական կրթության և փայլուն գիտելիքների շնորհիվ աշխատել է Մաշտոցյան Մատենադարանում, զուգահեռ ստացել նաև պատմաբանի կրթություն։ Ուսումնասիրությունը ներառում է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հիմնադրումից մինչև 1441 թվականին աթոռի վերահաստատման շրջանը, նաև այլ կարևոր ու հետաքրքիր հանգամանքներ։ Թե հայ, թե այլազգի շատ գիտնականներ են զբաղվել հայ եկեղեցու պատմությամբ, բայց Տեր Եղիշեի գիրքը արժևորել է հատկապես այնու, որ ինքը ուշադրություն է հրավիրում այնպիսի հանգամանքների վրա, որոնք նախկինում չեն շրջանառվել կամ շատ քիչ ուշադրության արժանացել։ Ամենահետաքրքրականն է, ասենք թե այդ մատուցվող նյութերից, որը բնականաբար խորհրդային ժամանակ շատ չէր կարող մատնանշվել, ասենք թե Աճարյանն է այդ հարցին անդրադարձել, որ ռուսական այբուբենում տառերից 2-ը օրինակի համար փոխառված են հայոց այբուբենից։ Տեր Եղիշեն մայրաթորում հայտնի մանկավարժ էր։ 2000-ից 2006 թվականներին եղել է Գևորգյան հոգևոր ճեմարանի տեսուչ։ Այդ տարիներից մինչև կյանքի վերջ դասախոսական առաքելության էր ճեմարանում։ Իր հարուստ գիտելիքն ու կենսափորձը փոխանցում էր ուսանողներին և երիտասարդ հոգևորականներին։ Գիրքը հրատարակվել է նրա աշակերտների ջանքերով, որոնք տերհոր կյանքի մայրամուտին օգնել են ավարտին հասցնել նրա աշխատանքը, իբրև երախտագիտություն վաստակաշատ մանկավարժին։ Հիշատակարանում իրենք հենց այդպես էլ գրում են, որ ինչքան լավ բան կա դա Տեր Եղիշեի շնորհքն է, եթե գիրքը թերություն ունի, իրենց վրա են վերցնում։ Իսկ դա ուսուցչի համար ամենամեծ երանությունն է, որ թողել է աշակերտ, որը գործը կշարունակի։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։